Ես իհարկե հիշում եմ, երբ այդքան շատ մռելոցներ սահմանվեց ոչ աշխատանքային օրեր, մենք բոլորս դժգոհ էինք, որովհետև համարում էինք դա շռայլություն է Հայաստանի նման երկրի համար, որտեղ կան շատ անելիքներ, շատ գործեր եւ նման շատ ոչ աշխատանքային օրեր ունենալը պարզապես անթույլատրելի է։ Հիմա որոշվել է, որ աշխատանքային պետք է լինի, ես չեմ կարծում, որ այդտեղ որևէ աղետ կա, որովհետև անկախ նրանից ոչ աշխատանքային է, աշխատանքային է, բոլոր նրանք, ովքեր պիտի գնան իրենց զոհերի հիշատակը հարգելու, նրանք դա անելու են անկախ նրանց աշխատանքային է, թե ոչ աշխատանքային։ Տիկի Սամսոնյան, երբ որ նոր ընտրական օրենսգիրքը պետք է ընդունվեր, Էդմոն Մարուկյանը ասաց, որ քանի որ դրա վերաբերյալ չկա պայմանավորվածություն, մինչև այդ ձեռք բերված պայմանավորվածությունները այսպես իջիկ են դառնում։ Հիմա հնարավոր է, քանի որ նոր ընտրական օրենսգիրքը ընդունվեց, այդ պայմանավորվածությունը հաշվի առնելով, որ այլևս չկան, ինչպես Էդմոն Մարուկյանը ասում, դուք վարչապետի թեկնածու առաջարկեք, երբ որ այդ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Մենք նման բան չենք ասել, որ կա պայման, որի դեպքում մենք վարչապետի թեկնածուկ առաջադրենք։ Մեր միակ պայմանը եղել է այն պայմանավորվածությունը, որ վարչապետը հրաժարական կտա եւ մենք կգնանք արտահերտ ընտրությունների։ Եվ եթե գնում ենք արտահերտ ընտրությունների, ես կարծում եմ տրամաբանական չէ այլ գործողություններ իրականացնել, երբ կա հստակ պայմանավորվածություն։ Այդ դեպքում ի՞նչ էր նշանակում, այն որ Էդմոն Մարուկյանը ասում էր այն նախորդ պայմանավորվածությունները, այլևս իր ժամանակ ասած, եթե նոր ընտրական օրենսգիրք է ընդունվում։ Այսինքն ընտրական օրենսգիրքի շուրջ պայմանավորվածություն չի եղել, ասվել է միայն, որ եթե կոնսենսուս չլինի խորհրդարանում, վարչապետի կողմից է ասվել, մենք չենք ընդունի, բայց կոնկրետ պայմանավորվածություն չի եղել, որը կարող էր խախտվել եւ մենք էլ որևէ պայմանավորվածություն խախտենք։ Միակ պայմանավորվածությունը արտահերտ ընտրություններ անցկացնել հստակ սեղմ ժամկետում։ Եվ մենք որևէ պատրվակ չենք տալու իշխանությանը, որպեսզի որևէ պահից հետ քայլ լինի կամ նահանջ այս օրակարգից։ Ձեր ցուցակը արդեն պատրաստ է։ Մամուլը քանի արդեն գրել է։ Ցուցակ պատրաստել, ես կարծում եմ, որ հիմա սխալ է, մենք այդ աշխատանքները չենք տանում, որ հետև նա կև առաջ վարչապետը պիտի հրաժարական տա եւ մենք հասկանանք, արդյոք արտահերտ ընտրությունները լինելու են թե ոչ։ Այսինքն կարծում եք, որ հնարավոր է, որ նաեւ չլինեն։ Մենք ոչինչ չենք բացառում, բայց միևնույն ժամանակ, եթե որևէ մեկի հետ պայմանավորվածություն ես ձեռք բերում, ես կարծում եմ սխալ խոսակցություններ են սկսել մտածել այն մասին, որ նա կխախտի պայմանավորվածությունը։ Տիկի Սամսոնյան, այսինքն նախնական պատկերացում կամ այլ աշխատանքներ չեն տարում այդ ուղությամբ, որովհետև օրինակ պարոն ցուցակ կազմելու կամ հավանական շրջանակը հասկանալու ցուցակումներ գրավածների, որովհետև պարոն Գորգիսյանը մի քանի օր առաջ հարցազրույցում ասաց, որ մինչև այս ընտրականի փոփոխությունները, երբ ընտրությունների մասին հայտարարվեց, արդեն իսկ լուսավորը աշխատանքներ էր տանում, ռեյտինգայինը, որը քննադատված ձեր կողմից դրահանվել, դրա հետ կապված ընտրատարածքներում արդեն փորձում են իբր պատկերացնել, ովքեր են լինելու առաջադրվողները եւ այլն։ Նկատենա մեզ ֆոնին դուք ընտրություններին պատրաստվելը նախ ընտրական աշխատանքները, դրանք բազմա ոլորտ, հա, բազմա, չգիտեմ, ու բազմաթիվ ուղություններ իրենց մեջ ունեն, եւ այս հարցում միայն ցուցակ կազմելը չէ, հա, որ պետք է լինի գլխավոր մեր աշխատանքը։ Կան շատ աշխատանքներ, որոնք իրենցից ենթադրում են տեխնիկական, բայց կարևոր աշխատանքներ, որ հնարավոր է նաեւ որոշակի խոչընդոտներ քեզ համար ստեղծի, ԿՀ դիմելու, գրանցվելու, այսինքն նախ պետք է մի հատ հասկանալ, ինչպիսի տեխնիկական թերություններ կան նախապատրաստական աշխատանքներում, հետո նոր նստել Ցուցակյան։ Դուք հայտարարում եք ձեր քաղաքական ուժից, որ գալիս եք իշխանությունը վերցնելու։ Դուք մոտ 3 տարի առաջ, 2.5 տարի առաջ ստացաք ձայն, որով ընդամենը կարողացաք հաղթահարել անցողիկ շեմը։ Ինչ արեցիք այս 2.5 տարում, որ կարծում եք, որ ընտրողները օրինակ ձեզ քվեք տան այնքան, որ իշխանություն դառնաք, եթե այդպես եք ապացուցում։ Մենք ասում ենք հետևյալը. յուրաքանչյուր առողջ քաղաքական ուժ, որը գնահատում է իր հնարավորությունները, միշտ ձգտում է առավելագույնին։ Այսինքն մենք չենք գնում այս արտահերտ ընտրություններին մի քանի պատգամավորական տեղեր վերցնելու, հետևաբար մենք
մենք բոլոր մեր հնարավորությունները պիտի օգտագործենք։ Եվ այն 47% չկողնորոշված մարդիկ, որոնք այսօր կան, որոնք չգիտեն, թե ումն են ընտրելու, չգիտեն, թե ինչ են անելու, հիմա յուրաքանչյուր քաղաքական ուժի առաջադրանքը պիտի լինի այդ մարդկանց համոզել իրենց ընտրելու։ Բայց դուք չկարողացաք դա անել, օրինակ 2018 թվականը և 2021 թվականը լրիվ տարբեր տարիներ են, տարբեր քաղաքական իրավիճակներով։ Չէ, պետք չէ այն ժամանակ էլ չեն ընտրել, այսինքն 2018 թվականին մենք չենք ասել, որ մենք լինելու ենք իշխանություն, որովհետև տեղի էր ունեցել հեղափոխություն և հեղափոխական ուժը պիտի լիներ իշխանություն, և մեր քարոշչության մեջ էլ մենք մարդկանց ասում էինք, իշխանությունը ունի արդեն իշխանություն, ժամանակավոր կառավարությունը, գնացեք և ընտրեք ընդդիմություն։ Հիմա իրավիճակը արդեն լրիվ այլ է, փոխվել է, և ես կարծում յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի հնարավորություն մարդկանց համոզելու։ Ունեք, դուք ձգտելու եք դրան, բայց ի՞նչ է կարծում, շանս ունեք, այսինքն ինչպես է գնահատում ձեր շանսերը այդ առումով։ Մեր հնարավորությունները կախված են միայն մեր աշխատանքից և այն ծրագրից և այն առաջարկվող լուծումներից, որը մենք կտանք, կառաջարկենք քաղաքացիներին։ Քարոզարշավը ունենալու է շատ որոշիչ դերակատարում, և քարոզարշավի օրերին մենք պետք է հնարավորինս անենք, որ չնայած օրերի փոքրաթիվ լինելուն, կարողանանք բոլոր քաղաքացիներին հասցնել մեր անելիքները։ Մի հարց էլ Տիկին Սամսոնյան, քանի որ այս փուլում շատ բուրընդա քննարկվում է և նաև շատ-շատ քննադատություններ են հնչում իշխանության այն ներկայացուցիչների հասցեին, ովքեր խոսում են Թուրքիայի հետ ինչ-ինչ հարաբերությունների մասին, ենթադրվում է, որ նախընտրական փուլում ընտրողները կուզենան հասկանալ, թե ցանկացած քաղաքական ուժ գալով իշխանության ինչ մոտեցումները որդեգրելու այդ ամեն ինչի հետ կապված։ Այ դուք ունեք արդեն պատկերացում ինչպիսին է լինելու հարաբերություններ, չասեմ, բայց Թուրքիայի հետ ինչպիսին է լինելու դասավորությունը տարած։ Ունի լուսավորել դիտքը։ Մենք ծրագիր ենք ներկայացնելու, որտեղ կա անվտանգության և արտաքին քաղաքականության բաղադրիչը, և այդ երկու բաղադրիչներով մենք քաղաքացիներին կասենք մեր լուծումների մասին և մեր պատկերացումների մասին։ Օրինակ Թուրքիայի հետ երկխոսության եզրեր դուք կփորձեք գտնել։ Մեր ծրագրով մենք առաջիկա երբ պատրաստ լինի, ծրագիրը դեռևս չէ, դուք անձամբ ինչ եք կարծում այդ մասին։ Ես կարծում եմ, որ մենք պիտի այս հարցին մոտենանք շատ հավասարակշռված և հանդարտ կերպով, առանց պարզունակ մոտեցումների և դուրս գալով Թուրքիան մեր թշնամին է կամ Թուրքիան մեր թշնամին չէ այդ պատկերացումներից։ Մենք ունենք արտաքին և ներքին անվտանգության լուրջ խնդիրներ, մենք չենք կարողանում այսօր մեր հարաբերությունները նորմալ կարգավորել մեր բարեկամ երկրների հետ, ուր մնաց թե մեր հակառակորդ երկրների հետ, ովքեր ամեն օր մեզ ֆիզիկապես սպառնում են։ Այսինքն դուք երկու մոտեցումները մեր թշնամին է կամ փորձենք իրենց հետ համարում եք պարզունակ։ Ես դեմ եմ այդ պարզունակ մոտեցումներով առաջնորդվելուն։ Մենք ունենք հակառակորդներ, մենք ունենք ներքին անվտանգության խնդիր, և ովքեր որ սպառնում են մեր ֆիզիկական անվտանգությանը և մեր գոյությանը որպես էթնոս, որպես ազգ, իրենց հետ մեր հարաբերությունները պետք է կառուցվի։ Թուրքիային այդպեսին համարում եք։ Բնականաբար, որովհետև թե Ադրբեջանի նախագահ է, թե Թուրքիան, օրեցօր իրենց ռետորաբանությամբ մեզ սպառնում են։ Այս պայմաններում խոսել խաղաղասիրության մասին, ես բնականաբար, եթե որևէ մեկը քեզ սպառնում է, քեզ ֆիզիկապես ոչնչացնել, դու ինչպես կարող ես իր նկատմամբ բարեկամաբար տրամադրվել։ Եվ մի բան էլ, հա, ինչու են այդ խաղաղասիրության կոչերը միայն մեզ պարտադրվում, մենք ենք ագրեսիա ցուցաբերում։ Չէ, մեր նկատմամբ են ագրեսիա ցուցաբերում, մենք խաղաղասիրության ձգտման խնդիր չունենք, թող խաղաղասիրության կոչեր պարտադրեն նրանց, ովքեր մեզ սպառնում են ֆիզիկապես ոչնչացնել, իսկ ովքեր սպառնում են մեր անվտանգությանը, մենք պիտի ուժեղանանք, որպեսզի ամեն պահի պատրաստ լինենք հակահարված տալու։ Տիկին Սամսոնյան, վերադառնալով ընտրական օրենքի գրքին, Էդմոն Մարությանը իր ելույթում ասաց, որ առանց կոնսենսուսի է ընդունվել իրական գրքը և լեգիտիմության ընտրությունների կասկածի տակ է դրվում։ Այդ ցանկացած արդյունքի դեպքում ձեզ համար ո՞նց է լինելու։ Մենք չենք կարող հիմա խոսել արդյունքների մասին, որովհետև ընտրությունները դեռ տեղի չեն ունեցել, ամեն բան հնարավոր է։
Բայց այն, որ այս օրենսգիրքը ընդունվել է ոչ բոլոր քաղաքական ուժերի կոնսենսուսով, հա, ըստեյությամբ սա երևի մեր քաղաքական պատմության մեջ եզակի դեպքերից է, որ խորհրդարանում մեծամասնությունը ինքը իրենով քաղաքական օրենսգիրք է ընդունում. Եվ ոչ մեկ դրա հետ համաձայն չէ։ Եվ այո, եթե քաղաքական ուժերի սրտով չէ այդ ընտրական օրենսգիրքը, միգուցե եւ առաջանան լեգիտիմության հարց։ Բայց դրա մասին կարող ենք խոսել միայն ընտրություններից հետո։